հատուկ հյուրերի համար նախատեսված վայրում մեկտարկած է հանդիպումը, բարեկամներ, ֆուտբոլիստները այսօր ենթադրում եմ մեզ կպարգևեն հետաքրքիր, դրամատիկ ու գոլարատ ֆուտբոլ, մանավանդ ստացվեց այդ փոխանցումը եւ հիմա ակագրոյին հնարավորություն ունի Ուրարտուն, փոխանցում շատ լավ փոխանցում է Հակոբ Հակոբյան, արված, գոլ, գոլ 1-0, բացում է հաշիվը Հակոբ Հակոբյանը, որը հայտնվեց մեն-մենակ Օգնեն Չանչարևիչի հետ, այստեղ իհարկե պաշտպաններին բազում հարցեր, ինչպես նրանք թույլ տվեցին խաղից դուրս վիճակ։ Աբրահամ Խաշմանյանը մնաց զարմացած, ինչպես բաց թողեցին Հակոբ Հակոբյանին թիկունքից։ Ամառային տրանսֆերային պատուհանի ընթացքում մի շարք ֆուտբոլիստներ հեռացան, եկան նորերը եւ դեռևս հարմարվելու խնդիր կա Բարեգամյան։ Տանաճո դրիբլինգ արեց եւ հիմա Տիագոն Գնդակով է փոխանցում Տուգանային հրապարակ։ Այ քեզ անհաջողություն, Մարմենտինին է Գնդակով, Մարմենտինի, երկար է մտածում Մարմենտինին, արված եւ Այվազովը որսում է Գնդակը, շատ երկար մտածեց Մարմենտինին։ Դաղբաշյան, Դաղբաշյան շատ լավ անցում է ձեռնարկում, Դաղբաշյանը փոխանցում, արված պետք է կատարվի, արված, գոլ, հայլուն գոլի հեղինակ են դառնում Ալաշկերտի ֆուտբոլիստները, Գուստավո Մարմենտինին է հավասարեցնում հաշիվը։ Վատ չէր, վատ գրող չէր, շնորհակալություն Գագիկ Դաղբաշյանին հրաշալի անցման համար, ի վերջո Տուգանայինից գոլ խփելն այսօր եթե ավելի հեշտ է ստացվել, Կոբզար, արված, ու նորից անվստահ էր Օգնեն Չանչարևիչը։ Արված եւ Չանչարևիչը որսում է գնդակ։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը Ալաշկերտ ստադիոնից, որտեղ տեղի համանուն թիմը մրցում է Ուրարտուի հետ, առաջին կեսից հետո հաշիվը հավասար է 1-1։ Առաջին կեսում թիմերը փոխանակվեցին գոլերով, Հակոբ Հակոբյանի գոլին պատասխանեց Գուստավո Մարմենտինին, շատ դժվար է Ալաշկերտին, չկան այն արագացումները եզրային, որոնցով աչքի էր ընկնում սեր ֆուտբոլիստը, արված դարպասին, տանկով, արված եւ գոլ, աշխատեց, աշխատեց Աբրահամ Խաշմանյանի փոփոխությունը, աշխատեց, իհարկե բախտի գործոն անկասկած կար այստեղ, ուղղակի երկրորդ փորձից Նիկիտա Տանկովը դարձավ գոլի հեղինակ։ Կամային հաղթանակ է տոնում այս պահին Ալաշկերտը մեր ընդհանուր թիմի հետ, Կոբզար, արված, ով Տանկով, 3-3-2-ի դեմ ստացավ, ստացվում է վերջը փոխանցումը եւ ուր է արվածում Գալվան, շտապեց կարծում եմ Գալվան, Տարոն Ոսկանյանը եւ Հայկ Իշխանյանը փոխանցում, Մարմենտինի, արված եւ փրկում է իր թիմին Անատոլի Այվազովը։ Դաղբաշյան, որքան անաչող խաղաց Դաղբաշյանը վերջին մի քանի րոպեների ընթացքում, Սինյավսկի, արված եւ Չանչարևիչը փրկում է իր թիմին, այստեղ Դարփինյան, Աբդուլայի փոխանցում, արված եւ կարողանում է, ոչինչ ավարտված չէ, բարձրից փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, արված դարպասին, Չանչարևիչը
Աբդուլայի, Դարփինյան, ի՞նչ է վերջ բարեկամներ, ավարտված է հանդիպումը 2-1 հաշվով, Ալաշկերտը հաղթանակ է տոնում, վաստակում առաջին միավորները…